Հաղորդման գործընկերն է Fly One Armenia ավիաընկերությունը։ Ողջույն։ Թիվ 1-ի եթերում Շնչիր նախագիծը շարունակում է խարիզմայի շարքը։ Այսօրվա թեման է խարիզման և մարդկանց ուղղորդումը։ Երկու արտահայտություն, որոնք կօգնեն հասկանալ այս հարցի էությունը։ Ուղղորդել մարդկանց նշանակում է դրդել մարդուն անելու քեզ պետք եղածը, որովհետև ինքն էլ է այդպես ուզում, ասել է Դուայթ Այզենհաուերը։ Հեղինակությունը հիմնվում է ոչ միայն որոշակի հասարակական գործառույթներ կատարելու հմտությունից, այլև ինքնազարգացման և հասարակության պահանջներին հարմարվելու բարձր մակարդակի հասած մարդու անհատականությունից։ Ինչ է սա նշանակում։ Նա, ով իր աշխատակցին կամ ընկերոջը քաջալերելով օգնում է հասնել հաջողության, նպաստում է ոչ միայն իր ընկերության կամ հարաբերությունների բարգավաճմանը, այլև այնպիսի պայմաններ է ստեղծում, որոնք թույլ են տալիս հենց իրեն առավելագույնս վայելելու կյանքը, բացահայտելու սեփական ներուժը և մեծացնելու գոյատևելու հնարավորությունները։ Մարդկանց ճիշտ և լավ առաջնորդելու հմտությունը անկախտելի կապ ունի սեփական հեղինակության հետ, սակայն որը պայմանավորված չէ ոչ զբաղեցրած պաշտոնով, ոչ էլ հասարակությունում ունեցած դիրքով։ Սա այն բնական հեղինակությունն է, որը տիրապետում է կայուն վառ անհատը։ Բնական հեղինակություն ունեցող անձն իր անձնային որակական հատկանիշներով է ազդում շրջապատի վրա։ Սա այնպիսի մարդ է, որի համար կարևոր է ոչ միայն իր եսը, այլև համընդհանուր բարեկեցությունը։ Նրա նպատակն է նպաստել շրջապատի մարդկանց հմտությունների բացահայտմանն ու զարգացմանը և օգնել նրանց հասնելու լավագույն արդյունքների։ Բազմաթիվ մշակույթներում հարգանքն ու հեղինակությունը թե մասնավոր և թե մասնագիտական ոլորտի համատեղ կյանքի հիմքն է։ Հիմա հաճախ չես լսի խոսակցություններ հարգանքի ու հեղինակության մասին։ Այս հասկացություններն աստիճանաբար դասվում են հնաոճների շարքին, սակայն անկախ ամեն ինչից, հեղինակությունը համատեղ կյանքում մեծ դեր է խաղում, քանի որ ցանկացած հասարակության մեջ գործում են չգրված օրենքներ ու կանոններ, և ով խախտում է դրանք, հասարակությունից դուրս է մղվում։ Նա, ով մարդկանց առաջնորդում է դեպի հաջողություն, պետք է հոգ տանի փոխադարձ հարգանքի մթնոլորտ ստեղծելու համար։ Միայն այդ պայմաններում յուրաքանչյուրը կարող է իր հմտությունները ցուցադրել և հանդես գալ օրիգինալ գաղափարներով։ Հաջողությունը մարդկանց թևավորում և ստիպում է ավելի մեծ հետաքրքրություն ցուցաբերել ընդհանուր նպատակների իրականացման ընթացքում։ Աշխատակիցները կամ ընկերները, որոնք չեն ջանում հասնել հաջողությունների, կարող են բեռ դառնալ մյուսների համար, որովհետև դեմոտիվացված ու հիասթափված լինելով, նրանք ունենում են վատ ազդեցություն։ Ձգտեք և ճանաչեք հասնել հաջողությունների։ Կհանդիպենք։